Կառավարությունը ևս 3 ամսով երկարացնում է անհետ կորած զինծառայողների ընտանիքների սոցիալական աջակցության ծրագիրը։ Անհետ կորածների ընտանիքներին յուրաքանչյուր ամիս հատկացվում է 300 000 դրամ։ Հայաստանի զինված ուժերի 4-րդ զորամիավորումում անցկացվել է շտաբային զորավարժություն, զորամիավորման հրամանատարի ղեկավարությամբ մեկնարկել է զորամիավորման զորամասերի և գումարտակների դիվիզիոնների բերումը մարտական պատրաստակամության լրիվ աստիճանի, պաշտպանական օպերացիայի մարտի կազմակերպումը և վարումը թեմայով շտաբային զորավարժությունը։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը մասնակցել է Սանկտ Պետերբուրգում անցկացված ԱՊՀ անդամ պետությունների զինված ուժերի շտաբերի պետերի կոմիտեի նիստին, քննարկվել են ԱՊՀ տարածքում ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակին վերաբերող, ինչպես նաև ռազմական ոլորտում փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։ Տուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտարարել է, որ հունիսի 15-ին իր ադրբեջանցի գործընկերոջ Իլհամ Ալիևի հետ բանակցություններ է անցկացնելու Լեռնային Ղարաբաղում։ Ռուսաստանի և Թուրքիայի արտաքին գործերի փոխնախարարները պայմանավորվել են շարունակել հարավային Կովկասում հաղորդակցության ուղիների ապաշրջափակման աշխատանքները։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը հայտարարել է, որ ուշադրությամբ հետևում են հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակի զարգացմանը, հատկապես Հայաստանի Սյունիքի մարզի սահմանամերձ շրջաններում։ Հիշեցնենք, կազմակերպությունը գործնականում անպատասխան է թողել Ադրբեջանի սադրիչ գործողություններին արձագանքելու վերաբերյալ Հայաստանի պաշտոնական դիմումը։ Հայաստանի նախկին ոստիկանապետ մարտի 1-ի գործով մեղադրյալ Հայկ Հարությունյանին ինքնասպանության հասցնելու հատկանիշներով հարուցված գրեական գործի քննությունը կասեցվել է։ Տեղեկությունը Factortv-ի հետ զրույցում հաստատել է քնչական կոմիտեի խոսնակը։ Նա նշել է, որ գործով նշանակվել է դատահոգեբանական փորձաքննություն, որի եզրակացությունը ստանալուց հետո ամենայն հավանականությամբ գրեական գործը կկարճվի։ Հայաստանում մեկ օրում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 76 նոր դեպք, մահացել է 5 մարդ, որոնցից 4-ի մահվան պատճառը ըստ առողջապահության նախարարության եղել է հենց կորոնավիրուսային հիվանդությունը։